հարավերների առաջ, որոնց հաղթահարումը պայմանավորված է ապագայի մեր որոշումներից, եւ այս տրամաբանությունով է պայմանավորված, որ մի շարք երկրներ մշակել են ապագայատեսական ծրագրեր, ինչպես օրինակ Չինաստան 2050, Սինգապուր 2050, Ղազախստան 2050, չասեմ, որ Ֆինլանդիայի խորհրդարանում գործում է ապագայի հարցերով մշտական հանձնաժողով։ Արդյոք ժամանակը չէ, որ մենք նույնպես մտածենք ազգային ինքնանորացման, քաղաքակրթական երկարաժամկետ ինչ-որ հայեցակարգի մասին, որից կբխեցվի ուրեմն մեր փոքր պետության, բայց գլոբալ ազգի ապագայի, քաղաքակրթական ինքնության կամ առաքելության տեսլականը։ Ցանկանայի ձեր մոտեցումները լսել։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ հարցի համար։ Այ երկրներ կան, որտեղ նույնիսկ ապագայի նախարարություն է գործում։ Եվ ես պատկերացնում եմ, թե ինչ կկատարվեր մեր խորհրդարանում, եթե մենք կառուցվածքում այդպիսի նախարարության վերաբերյալ առաջարկություն անեինք։ Ընդհանուր առմամբ կարծում եմ, այն խոսակցությունը, որ հիմա տեղի ունենում, ապագայի մասին խոսակցություն է, եւ այն որոշումները, որ մենք կայացնում ենք եւ քննարկում ենք, իրականում ապագայի մասին են։ Ձեր հարցը ավելի շատ վերաբերվում է այդ ապագայի մասին պատկերացումների փաստաթղթավորմանը, եւ մեր ծրագրերում այդպիսի մտադրություն իրականում կա։ Եվ ես կարծում եմ, որ ձեր ասած մակարդակում խնդիրը լուծելու համար նախ մենք պետք է հստակեցնենք այն պարամետրերը, որ այսօր ունենք, սկսած մեր տնտեսության, ստվերային տնտեսության կրճատման խնդիրներից և վերջացրած մի շարք ընթացիկ հարցեր լուծելու։ Իսկ ընդհանուր առմամբ ես կարծում եմ, որ մենք ապագայի վերաբերյալ մի շարք կարևոր հարցերի պատասխան տվել ենք, այդ թվում կառավարության ծրագրում ասելով, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է լինի տեխնոլոգիական երկիր։ Ես կարող եմ ասել նաև, թե ինչ կոնկրետ պարամետրեր կան, որոնք պետք է ի ցույց դնեն, մենք այդ ճանապարհով գնում ենք, թե չէ։ Եվ ես կարող եմ ասել, որ մեր պատկերացումը հետևյալն է, որ եթե հիմա Հայաստանի Հանրապետության ամենախոշոր հարկատունները ենթադրենք հանքարդյունաբերության ոլորտին, սպասարկման ոլորտին վերաբերող կազմակերպություններին, մենք պետք է օր առաջ ձգտենք, որպեսզի մեր երկրում առաջիկա 10 տարում, 15 տարում, 20 տարում առաջին խոշոր 10-20 հարկատունները լինեն տեխնոլոգիական ոլորտի ընկերությունները։ Սա մի միտում է, պրոցես է, որ ամբողջ աշխարհում համաշխարհային տնտեսության մեջ տեղի է ունեցել, և այդ պրոցեսը մենք Հայաստանում նույնպես պիտի զարգացնենք։ Ապագայի մասին տեսլականի վերաբերյալ է նաև կառավարության այն կառուցվածքը, որը մենք այսօր առաջարկում ենք, և ես մասնավորապես այդ համատեքստում կուզեի առանձնահատուկ նշել, օրինակ, Սփյուռքի հետ հարաբերությունների վերաբերյալ մեր պատկերացումը և կրթության և մշակույթի ոլորտում մեր ունեցած պատկերացումները, որովհետև շատ կարևոր է արձանագրել, որովհետև ես զգում եմ, որ դեռևս գուցե թե այնքան էլ ընկալված չէ, թե ինչու է օրինակ մշակույթի և կրթության նախարարությունը միացվում իրար։ Ես կարող եմ դրան պատասխանել շատ կոնկրետ, նաև ժամանակի սղությունը հաշվի առնելով, որովհետև մեր պատկերացմամբ մշակույթը ունի կոնկրետ կրթական գործառույթ, և կրթությունը ինքը մշակութային երևույթ է, և մենք շատ կարևոր ենք համարում այս երկու քաղաքականությունների սինխրոնացումը։ Շնորհակալություն։ Արձագանքում եք։ Ոչ։